Փախածը ինքն է, ոչ թե մենք։ Տիկին Էլիզան Փաշինյանի հետ կռիվ անելով դարակներում է տեղավորում 44-օրյա պատերազմում զոհված որդու իրերը, որի Արցախում մնացած Շիրիմին անգամ այցելելու հնարավորություն այսօր չունի։ Ինչ էինք, ինչ դարանք։ Երեկվանից արցախցի կնոջը հանգիստ չեն տալիս Փաշինյանի ասած խոսքերն իր հայրենակցին։ Ինքը մեզ վիրավորում է, ինքը մեզ ծաղրուծանակի է ենթարկում, ինքը ուզում է մեզ նվաստացնի, մեզ ստորացնի։ Ուրեմն մյուս անգամ չփորձեք ասել։ Փաշինյանը երեկ Երևանի մետրոյում բղավելով մատ էր թափ տվել արցախցի կնոջ վրա, չհանդուրժելով իրեն ուղված նրա քննադատությունը։ Ինքնատիրապետումը կորցրել էր, անտեսելով անգամ կնոջ մանկահասակ երեխայի ներկայությունն ու արցախցիներին փախածներ անվանել։ Փախածներով չփորձեք ասեք, որ ես Ղարաբաղ եմ տվել։ Ընդ որում Արմինեն, որը բորբոքված բացատրում էր Փաշինյանին, թե ինչու չի ուզում վերցնել առանց Արցախի Հայաստանի քարտեզով կրծքանշանն ու լսում, թե ինչպես Փաշինյանն իրեն Արցախից փախած է անվանում, այդպես էլ չասած այն, ինչը գուցե կսթափեցներ ինքնատիրապետումը կորցրած վարչապետին։ Այն, որ ինքը Արցախի պաշտպանության համար կյանքը տված մարտական խաչ առաջին աստիճանի մեդալի արժանացած Մերուժան Մոսյանի դուստրն է։ Միայն ավելի ուշ Արմինեին կադրում ճանաչողները սկսեցին այդ մասին գրել համացանցում։ Փաշինյանն ընդամենը կարճ ժամանակ անց չէր հիշում, թե ինչ էր ասել մետրոյում արցախցի կնոջը։ Վարչապետ, այսօր զոհվածի աղջկա եք ասել փախած մետրոյի մեջ, ինչպես կմեկնաբան, ինչ եմ ասել։ Բացառված է, որ այսպես բան ասել։ Չասեցիք։ Ավելի ուշ նա ներողություն էր խնդրել։ 2-3 ժամվա ասած նա ուրանում։ Արցախցիները սակայն ասում են վարչապետի պահվածքը ոչինչ չի կարող արդարացնել։ Իրենք, որ առանց այդ էլ վրդովված են Արցախի էջը փակելու անհրաժեշտության մասին Փաշինյանի վերջին քարոզչական օրակարգից, երեկվա նրա պահվածքից ուղղակի ցնցված են։ Այս պահին մենք պատկերացրեք Իվան զավակներն ենք իրա, վիրավորված զավակներն ենք։ Ինքը պետք է մեզ պաշտպանի, ինքը պետք է մեզ օգնի։ Էֆեկտիվ պատկերացնեմ, որ թեկուզ հասարակ մահկանացու մարդ այդ վերաբերի հայրենակցի նկատմամբ։ Ինչ է նշանակում փոխել եք, թողել եք, իսկ ինքը մի օր, թեկուզ 2 օր սոված կարա դիմանալ իրանց տանը։ 2023-ին Արցախի բլոկադայի օրերին էր, երբ արդեն սպառվող սննդամթերքի պաշարների պայմաններում, երբ արցախցիները չգիտեին ինչով են հաջորդ օրը կերակրելու իրենց երեխաներին, այն ժամանակ դեռ Փաշինյանի կինը Աննա Հակոբյանը ընտանեկան ընթրիքներից ու հարմարավետ երեկոներից լուսանկարներ էր տեղադրում սոցիալական ցանցի իր էջում։ Ամիսներ ձգված շրջափակման պիկին էր, երբ Ադրբեջանը լայնածավալ հարձակում սկսեց Արցախի դեմ, ինչը հանգեցրեց 120,000 արցախցիների բռնի տեղահանման։ Տիկին Էլիզան հիշում է, վերջին օրերին արցախցիները բոլորը, անգամ այդ պայմաններում ուժերը համախմբել էին հայրենիքը չկորցնելու նպատակի շուրջ։ Այդպես Արցախում մարդ չի եղել, որ սահմանումը չլիներ։ Անգամ անչափահաս երեխեքը թիկունքից սնարյադային հասցնում զորքին։ Տիկին Էլիզան Մարտակերտի Կիչան գյուղից հեռացել է միայն այն ժամանակ, երբ թշնամու զորքերն արդեն գյուղ էին մտնում։ Ստեղից կրակում են, այդ ավտոմատ ապելիմոտ չգիտեմ ինչ era, այդ տատատայի ձեներն, ահա որ արդեն մոտիկա անտառի միջից էլ մեր տունն էլ անտառի միջի է։ Տան տղամարդիկ առաջնագծում գյուղը կրակոցների տակ, այդ պայմաններում տիկին Էլիզան ստիպված ոտքով ճանապարհ է ընկել դեպի Ասկերան, հետը միայն մի տոպրակով վերցնելով զոհված որդու իրերը։ Այս ինձ դրել եմ մեջը, իր մեդալները լցրել մեջը, սենց թափալ։ Որդու զինվորական հագուստի, սաղավարտի ու անձնական իրերի կողքին տիկին Էլիզան մի փոքրիկ տոպրակ է դրել, մեջը Ասկերանից բերված մի բուռ հող։ Ինչ տոպրակով բերել եմ, տենց էլ պահում եմ։ Հիմա 3 երեխաս են մնացել, 3 քարն էլ պահում եմ։ Տիկին Էլիզայի պատմությունը միայն մեկ օրինակ է, թե ինչ պայմաններում, ինչ ապրումներով են արցախցիները, որոնց վարչապետը փախածներ է անվանում, ստիպված եղել լքել իրենց տները։ Փաշինյանը 3 արցախցի կնոջ վրա գոռգոռալիս նաև երեսով էր տալիս Արցախին տրամադրած Հայաստանի կառավարության աջակցությունը։ Բա մենք Հայաստանի քաղաքացիների աշխատած միլիարդներ ենք ծախսել, որ դուք այնտեղ մնաք։ Կարող է սմարա Նիկոլը իմ երեխու մարա բանում գումար ղրգել։ Բան Արայք Հարությունյանի Սիրուն Աշկերիի մարդ այդ գումարները ղրգել։ Այլ իր աղբոր հմար Ալիևին։ Անոնը դրած Ղարաբաղ տները սարքում, որ հադրուցի ժողովուրդը հետան Ղարաբաղ ապրեն, շենքերը սարքին պրծան 23 թվին։ Ական սական սա հազնին գնաց։ Ոչ մեկին էլ չթողին, որ իր տունը վառել, ոչ մի հատ դուր պատու անջարդել։
Տեղահանված արցախցիները հարազատների ու հայրենի տան կորստի վիշտը դեռ սրտներում ստիպված են հաճախ գոյատևման պայքար մղել Հայաստանում։ Աշխատանք, տուն, ամեն ինչ սկսում են զրոյից։ Տիկին Էլիզայի համար դա կրկնակի ծանր է։ Ստիպված է հոգ տանել նաև դստեր երեխաների համար, որոնց հայրը մինչև հիմա անհետ կորած է համարվում վառելիքի պահեստի պայթյունից հետո։